կուզեմ անդրադառնալ մեր նախկին ուրեմն ելույթ ունեցողները շատ մանրամասը անդրադարձան հայերի հանդեպ իրականացվող թուրքական քաղաքականությանը, շատ մանրամասը նկարագրեցին, որ դեռևս սկսված 1994-ից մինչ այսօր շարունակվում է։ Ես կուզեմ ընդամենը այդ շղթայի մեջ ավելացնել մի թիվ ևս 36 թվականի դերսիմի հայերի ջարդերը, երբ որ արդեն բուն արևիները, ինչպես մենք ենք իրենց անվանում, այսինքն հայ էթնոսը, որն ապրում է դերսիմի տարածքում, նրանց ևս ենթարկեցին ուրեմն ցեղասպանության։ Իսկ հիմա այժմ ես անդրադառնամ իմ բուն թեմային։ Իմ անհատներն են ուրեմն առաջինը Պողոսն ու Բարը, վիր ամբողջ կարողությունը նվիրաբերեց Հայաստան պետության կայացմանը։ Պողոսն ու Բարը դեռևս 1919 թվականի մայիսի 15-ին ստեղծեց Միացյալ Հայաստան պետության կառավարությունը, որը հետագայում 20 թվականին դե ֆակտո եւ դե յուրե ճանաչվեց մոտ 20-25 պետության կողմից, եւ նա մինչեւ այսօր աշխարհում ամենաշատ ճանաչում ունեցող պետություններից է։ Պողոսն ու Բարից հետո ես ուզում եմ անդրադառնալ 20-րդ դարում երկրորդ մեծ հային, ով կարողացավ Պողոսն ու Բարի քաղաքական կուրսը շարունակել մեկ այլ ճանապարով, քանի որ արդեն երկրորդ համաշխարհայինից հետո քաղաքական քարտեզը ձևավորվել էր, եւ ինքը մտածելով, որ այդ քաղաքական քարտեզը նորից վերափոխելու համար ինքը գտավ ամենակարճ ճանապարհը՝ բարձրացնել հայկական հարցը, հարց տնել բոլորին, ամեն մեկին, եւ նա գտավ այդ ճանապարհը, այդ երկրորդ անձը, որի առջև պետք է մենք բոլոր խոնարհվենք, երկուսի առջև եւս երեքի, հիմա կասեմ նաեւ երրորդին, ուրեմն այդ մարդը դա Յանիկյանն էր, Գրիգոր Յանիկյանը, ով իր ամբողջ ընտանիքը կորցրել էր դեռևս 15 թվականին, եւ հետագայում նա իր ամբողջ գիտակցական կյանքը մտածում էր մենակ մեկ բան. ինչպես կարելի է հայկական հարցը շարունակել եւ հասցնել հաղթանակի։ Եվ նա, մենք գիտենք, որ իր ամբողջ կյանքի ընթացքում աշխատեց մոտ 30 տարի, կարողացավ սեփական գումար այնքան ունենալ, որ արդեն 1 միլիոնից ավելի որ գումար ունեցավ, նա հայտարարեց, որ արդեն ժամանակն է բարձրաձայնել, որ հայկական հարցը դեռ կենթանի է, հայերը, քանի կան հայերը, հայկական հարցը ողջ է, և յուրաքանչյուր հայի մեջ այդ հարցը կա։ Եվ նա, բոլորս գիտենք, թե ինչպես Լոս Անջելոսում թուրքական կոնսուլին սպանելով, երբ որ բանտում էր, նա բանտից կոչով դիմեց համայն հայությանը, դիմեց ազգային բոլոր կուսակցություններին, որպեսզի նրանք համախմբվեն և կարողանան շարունակել հայկական հարցը։ Բայց ցավոք սրտի, ազգային ոչ մի կուսակցություն նրան չարձագանքեց, ոչ մեկը, ոչ դաշնակցությունը, ոչ հնչակյան կուսակցությունը, ոչ ռամկավար ազատականը։ Նրան այցելեցին ընդամենը 5 երիտասարդ ուսանողներ, և նա բանտում այդ ուսանողների հետ միասին կարողացավ մշակել հայկական հարցը բարձրաձայնելու և աշխարհի ամեն ծայրում հնչեցնելու, որ հայը չի մահացել, հայը քանի կա, հայկական հարցը կա, և հայերը վերադառնալու են իրենց հայրենիք։ Եվ ահա 75-ին բոլորս գիտենք, որ ստեղծվեց ասալան, և մենք բոլորս գիտենք, որ ասալայի շնորհիվ է, որ արդեն 70-ականների քաղաքական աշխարհը իմացավ, որ հայկական հարցը կա և մահացած չի։ 88 թվականից, երբ որ արդեն սկսվեց մեր Արցախյան շարժումը, և 90-ին արդեն խորհրդային միությունը սկսեց փլուզվել, 91-ի արդեն հանրաքվեյով մենք անկախացանք խորհրդային միությունից, և Հայաստանը, և Արցախը, Արցախը իմիջայլոց անկախացավ Շահումյանով ամբողջ տարածքով, նա այս Արցախը չի, որ այսօր 2500-ի վրա Արցախի ղեկավարները խնդրում են, որպեսզի աշխարհը ճանաչի Արցախի անկախությունը, Արցախը անկախացած է, Արցախը 91-ին արդեն անկախ է, և ինքը միավորվել է Հայաստանի Հանրապետության հետ։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունը 91 թվականին, երբ որ անկախացավ, նա ոչ թե անվանվեց Հայաստան պետություն, ինչպես Պողոսն ու Բարը արդեն 19 թվականի
մայիսի 15-ին կազմել էր Հայաստան պետության կառավարությունը եւ նրանց ընդամենը մնում էր ասել, որ նրանք Հայաստան պետության շարունակականն են եւ կլուծվեին բոլոր հարցերը, բայց նրանք Հայաստանը անվանեցին Հայաստանի Հանրապետություն, այդպիսով ցանկանալով ասել, որ այլևս հայկական հարցը չկա, բայց նրանք սխալվեցին, որտեղ Արցախյան պատերազմը ընթանում էր եւ ողջ հայ ժողովուրդը միավորվելով կարողացավ ազատագրել ոչ միայն ուրեմն Շուշին, այլ նաև բոլոր հայկական բնակավայրերը Արցախ աշխարհում։ Եվ ահա այդ պատերազմից հետո 94 թվականից հետո մի խումբ նորից էլի հայ հայրենասեր երիտասարդներ, որոնք 80-ականներից արդեն այդ ուրեմն շարժման մեջ էին, հայկական հարցի շուրջ շարժման մեջ էին, այդ ուրեմն երիտասարդների խումբը 2004 թվականին Շուշի քաղաքում պարոն Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ ստեղծեցին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, որը պետք է շարունակականը լիներ Նուբար Փաշայի ստեղծած 19 թվականի Հայաստան պետության, եւ 11 թվականի փետրվարին արդեն ստեղծվեց Արևմտյան Հայաստանի կառավարությունը 2011 թվականի ուրեմն փետրվարի 4-ին, իսկ 2013 թվականի մայիսի 24-ին ստեղծվեց ազգային ժողովը։ Ուրեմն 2014 թվականի փետրվարի 19-ից 20-ը կայացան ազգային ժողովի ընտրությունները եւ ընտրվեց Արևմտյան Հայաստանի նախագահ։ Դա նախագահն ընտրվեց եւ այդ նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանն էր։ Հետագայում արդեն 2016 թվականին ընդունվեց Արևմտյան Հայաստանի կոնստիտուցիան, հրճակագիրը ուրեմն ընդունվեց եւ այդ հրճակագրով մենք այսօր շարժվում ենք։ Ես ուզում եի ընդամենը այս մի քանի անհատների օրինակով ասել, որ երբեք, եթե կան անհատներ, որոնք շահագրգռված են, որպեսի շարունակվի ազգը եւ պետությունը, այդ ազգը եւ պետությունը անմահեն նրանք շարունակվեն, եւ պատմության բոլոր ժամանակներում բոլոր առիթներով այդ անհատները կարողանում են ցույց տալ իրենց դեմքը, իրենց ուժը եւ համախմբել իրենց շուրջը համախոհների, որոնք եթե նույնիսկ ինչ-ինչ բանով հուսախապեն, հիասթափված են, միևնույնն է, գենը նրանց մեջ խոսում է, եւ երբ որ նրանք տեսնում են անհատին, նրանք համախմբում են այդ անհատի շուրջը։ Այսօր օրինակը ես կարող եմ վերել Արևմտյան Հայաստանի ապրող բնիկ հայերի օրինակի վրա։ Արևմտյան Հայաստանում ապրող բնիկ հայերը այսօր 40 միլիոնից ավել են, եւ դա արդեն փաստ է, որը գիտի նաեւ Թուրքիայի կառավարությունը։ Այսօր մենք ձեր հետ գտնվում ենք երրորդ համաշխարհային պատերազմի ուրեմն ընթացքի մեջ։ Մենք բոլորս գիտենք, որ արդեն սկսվել է երրորդ համաշխարհայինը եւ նորից սպասվում է նոր քաղաքական քարտեզ, եւ այդ նոր քաղաքական քարտեզը բոլորը գիտեն, որ առանց Արևմտյան Հայաստան պետության, առանց Նուբար Փաշայի Հայաստան պետության անհնար է, որ կայանա եւ գծվի։ Դրա համար մենք միասին բոլորը շատ ուժեղ ենք, շատ հզոր ենք, որովհետեւ բոլոր քաղաքական ուժերը գիտեն, որ այդ կենտրոնում, ուրեմն մերձավոր արևելքի հենց սրտում, հայկական տարածքներում կա բնիկ ժողովուրդը, կա պետականությունը։ Այսքանով ես կուզեի ավարտել իմ խոսքը, շնորհակալություն, վերջ։